Պանկահակապետ, չորրորդ կարգի ռիսկայնության օբյեկտների կառուցապատողների կողմից տրամադրվող 3D մոդելների GIS համակարգում տեղադրման գործընթացը արդեն սկիզբ է առել և ընթացք է ստացել։ Այս փուլում դեռ որ այս գործընթացը մենք իրականացնենք, հաշվի առնելով կառուցապատողների կողմից տրամադրվող ֆայլերի տարաֆորմատ տայնությունը, որոշակի փորձառության կուտակումից հետո կմշակենք ձևաչափ ավելի հեշտ հարաբերվելու կառուցապատողների հետ, և այս գործընթացը կփոխանցենք արդեն համապատասխան պատասխանատու ստորաբաժանմանը։ Մյուս թեման, որի մասին կուզեի զեկուցեի, դա առևտրային օբյեկտների քարտեզավորման աշխատանքն է, այստեղ ևս աշխատանքը սկիզբ է առել, ընթացք է ստացել, և նոր զարգացում GIS համակարգում, որ ունենք, դա վերաբերում է կոմունալ ոլորտին, բազմաբնակարան շենքերում տեղադրվող վերելակների տեղեկատվություն տրամադրելու համար մշակվել է անպատասխան հարթակ, այս շաբաթ այդ հարթակում տեղեկատվությունը թարմացնելու գործիքակազմը տրամադրվի կոմունալ ոլորտին, այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, վարչական շրջանների ղեկավարները, վարչական շրջանները արդեն ունեն հասանելիություն համակարգին։ GIS հարթակի հարթակում բացվել է։ Էլ մի րոպե, պարոն Մանուկյան, ով է օգտվում GIS հարթակից։ Պարոն Պետոյանը մենակ։ Պարոն Մանուկյան, այս շաբաթվա ընթացքում խնդրում եմ պրոակտիվ աշխատեք, թեկուզ հնարավորինս առավելագույն բաներով, այսպես ասած, հասանելիությամբ, մինչև որ գործիքակազմը հստակ կունենաք, բայց ակտիվ քաղաքացի հարթակին բոլոր վարչական շրջանների ղեկավարները պետք է ունենան հասանելիություն, տեսնեն պատկերը ինչ է, իրենց աչքերով տեսնեն, և միգուցե ոչ միայն իրենք, այսինքն GIS-ի ակտիվ քաղաքացու հարթակի մասին է խոսքը, որտեղ ընդհանուր պատկեր է երևում։ Երկրորդը, մեզ մինչև տարվա վերջ պետք է հնարավորինս տեղակայել մեր արվող աշխատանքները շին բարեկարգման ոլորտի համապատասխան GIS քարտեզի շերտում, մենք պարտադիր պետք է կարողանանք տեսնել մինչև տարվա վերջ նաև տրված և տրվող շին թույլտվությունները, և չորրորդ ռիսկայնության և ավելի ցածր ռիսկայնության օբյեկտների համար։ 3D-ն դեռևս կարծում եմ պարտադիր չի, բայց եթե հասցնենք նաև 3D-ն պարտադրենք, կարծում եմ դա էլ շատ լավ, նվազագույնը գոնեմ 4-րդ ռիսկայնության օբյեկտներին, դա էլ նույնպես էական որոշում կայացնելու տեսանկյունից էական բարելավում կլինի, որովհետև հիմա քաղաքաշինական խորհուրդը շատ բաներ հավելյալ պահանջում է ճարտարապետներից, որպիսի ընդհանուր համայնապատկերը հասկանա, ընդհանուր իրավիճակային գլխավոր հատակագիծը հասկանա, եվ որ մենք այդ բոլոր տվյալները ներբեռնած ունենանք հենց նույն ճարտարապետների կողմից մեր GIS քարտեզի վրա, շատ ավելի պարզ կլինի և որոշում կայացնելու տեսանկյունից շատ ավելի հեշտ կլինի բոլորին, հետևապես շին բարեկարգում և շին թույլտվությունների ոլորտ ցանկալի է նաև 3D այսպես ասած մոդելները նույնպես, փորձնական արդեն ունենք, չէ՞, 3D մոդելի մի տարբերակ, որը որ նորմալ աշխատում է, և իհարկե շաբաթվա ընթացքում վարչական շրջանների հետ աշխատել, տալ իրենց հասանելիություն ամբողջական, եթե չեն ստացել մինչև հիմա, որպեսզի նրանք նույնպես օգտվեն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։